Բարի երեկո, եթերում օրակարգ հաղորդաշարն է եւ ես Միրան Հակոբյանը։ Ապրիլի 12-ին Վատիկանում Հռոմի Ֆրանցիսկոս Պապի մատուցած պատարագի հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման եւ դատապարտման, հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի համահայկական հռչակագրի մասին այսօր կխոսենք Երևանի Պետական համալսարանի Արևելագիտության ֆակուլտետի դեկանի տեղակալ թուրքագետ Ռուբեն Մելքոնյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մելքոնյան։ Ըստ էության պատարագի շուրջ արդեն բավականին շատ գնահատականներ հնչել են եւ պատարագը իրոք բացառիկ էր հայկական իրականության համար, քրիստոնեական աշխարհի համար։ Ինչ եք կարծում, ինչ կտա միջազգային ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացին Հռոմի Պապի մատուցած պատարագը եւ հնչած գնահատականները։ Ես կարծում եմ, որ իրոք կաթոլիկ հովվապետի արարողությունը եւ մեսիջները, որ ուղղված էր ամբողջ աշխարհին եւ նաեւ Թուրքիային, բավական հետաքրքիր են եւ աննախադեպ։ Նախ առաջին հերթին մենք տեսնում ենք, որ Հռոմի Պապը ունենալով ընտրություն բարոյական չափանիշների, քրիստոնեական չափանիշների եւ ռեալ քաղաքական շահերի միջև նախապատվությունը տվեց առաջինին եւ ոչ միայն ելույթ ունեցավ եւ պատարագ մատուցեց, այլև նշեց հայոց ցեղասպանություն իրավական եզրույթը, որից հետո նաև Թուրքիայի հետ բավականին լարվեցին եւ հիմա էլ շարունակում են լարված մնալ Վատիկանի հարաբերությունները, բայց միևնույն ժամանակ դրանով Հռոմի Պապը մի հետաքրքիր սանդղակ դրեց, որ ի վերջո քաղաքակիրթ աշխարհը, նաև քաղաքական գործիչները պետք է կարողանան մի պահ վեր կանգնել քաղաքական առօրյա շահերից եւ համամարտկային խնդիրներին եւ հայոց ցեղասպանության հարցի շուրջ, որը հակամարտկային ոճիր է, ունենան հստակ գնահատական։ Մյուս կողմից նաև Հռոմի Պապը հաստորեն կաթոլիկ աշխարհի, այսինքն միլիարդից ավելի մարդկանց հոգևոր առաջնորդն է եւ շատ հաճախ անվերապահ հեղինակություն ունի այդ մարդկանց շրջանակներում, ոչ միայն հասարակ քաղաքացիների, այլև քաղաքական գործիչների։ Սրանով նաև Պապը այդ միլիարդից ավելի հետևորդներին եւ քաղաքական գործիչներին հստակ ուղերձ ցղեց, որ հայոց ցեղասպանության փաստին պետք է մոտենալ առաջին հերթին համամարտկային արժեքների բարոյական տեսանկյունից եւ դատապարտել այդ ոճիրը, որի չդատապարտումն էլ հանգեցրել է այսօրվա աշխարհի, այսօրվա ոճրագործությունների եւ այսօրվա բիրտ երևույթների։ Այնպես որ կարծում եմ Պապի այս քայլը եւ արարությունը եւ ուղերձը իրոք բավական կարեւոր նշանակություն ունի եւ հայոց ցեղասպանության պատմության միջազգային ճանաչման համատեքստում իրոք անկյունակարային նշանակություն ունի։ Պարոն Մելքոնյան, իրոք պատարագը այսպես պատմական նշանակություն ուներ, բայց մի տեսակ թուրքական արձագանքը, որը չուշացավ, ագրեսիվ էր եւ տպավորությունն այնպիսին է, որ պաշտոնական Անկարան չէր սպասում նման իրադարձությունների զարգացման նման սցենարին։ Գիտեք, նախ պետք է նկատենք, որ թուրքական դիվանագիտությունը փաստորեն ակտիվ գործում էր, որպեսզի կանխի եւ պատարագը եւ պատարագին հաջորդող ու առնչվող տարատեսակ խնդիրներ եւ ամենաիհարկե անցանկալին ուղերձում հայոց ցեղասպանություն եզրույթի կիրառումներ։ Եվ երբ որ նայում ենք թուրքական արձագանքներին, ապա գերիշխում է ըստ էության հենց եզրույթի հարցը, թե ինչու է Պապը կիրառել հայոց ցեղասպանություն տերմինը։ Եվ սա նաև թուրքական դիվանագիտության փաստորեն պարտությունն է, ֆիասկոն էր, քանի որ ունենալով մեծ ռեսուրսներ եւ անթաքույց ներդնելով այդ ռեսուրսները, ըստ էության թուրքական դիվանագիտությունը չկարողացավ հասնել իր ցանկալիին։ Եվ այսօր թուրքական արձագանքները բնական է, որ պետք է լինեն ագրեսիվ, քանի որ այս վիճակը թուրքական քաղաքական վերնախավում առաջացրել է յուրահատուկ մի իրողություն, իրավիճակ, որը մի կողմից հանգեցնում է ագրեսիվ դրսևորումների եւ դիվանագիտական էթիկայից ու քաղաքավարական երբեմն էթիկայից հեռու հայտարարությունների թուրք տարբեր պաշտոնյաների կողմից, մյուս կողմից թուրքական հասարակության մեջ, այդ թվում եւ գիտավերլուծական, լրագրողային եւ այլն առաջացրել է ակնհայտ խոճապային տրամադրություններ։ Դա ուղղակի ակնհայտ է, երբ որ նայում ենք եւ թուրքական թերթերը եւ թուրքական ուրեմն հեռուստատեսությունը վերլուծական հաղորդումները, ապա տեսնում ենք մի տեսակ անորոշություն, այսինքն հստակ այն գիտակցումը, որ թուրքական քաղաքականությունը շղթողական, հերթական եւ ամեն օր, բառացիորեն ամեն օր
կամ տապալվում է, կամ լուրջ խոչընդոտների է հանդիպում։ Ցեղասպանության եզրույթից նշեցիք, որ ամեն կերպ խուսափում են։ Որն է վախը։ Ես շատ հաճախ հանդիպել եմ, որ թուրքական իշխանավորները օգտագործում են տեղի ունեցած իրադարձությունները, ցավալի իրադարձությունները, մեծ ցավը, բայց ցեղասպանության իրավական հարցից են վախենում, թե բարոյական կողմից։ Դա միանշանակ առաջին հերթին իրավական, ուրեմն դաշտ է տեղափոխում հարցը, քանի որ հայոց ցեղասպանություն տերմինը ուրեմն համաշխարհային ընդունված իրավական եզրույթ է եւ տարբեր կոնվենցիաներում տեղ գտած եզրույթ է։ Այլ տերմիններ, ինչպես օրինակ մեծ եղեռնը, որը օգտագործում է Բարակ Օբաման եւ վստահ եմ, որ այս տարի Բայց ըստ էության չի փոխում բովանդակությունը։ Բովանդակությունը չի փոխում։ Հոմանիշը ուղղակի հոմանիշ է հայերիս համար, բայց միջազգային իրավական տարբեր փաստաթղթերում, կոնվենցիաներում այն ցավոք սրտի ամրագրված չէ մեծ եղեռն տերմինը, ուստի ցեղասպանություն տերմինը թուրքական իշխանությունների եւ ընդհանրապես թուրքական հասարակության մեջ առաջացրել է այս խոճապը, քանի որ հարցը դիտարկվում է առաջին հերթին իրավական ասպարեզում, հետո նաեւ Հռոմի Պապի այսպես անձի հանգամանքը նաեւ թելադրում է դա բարոյական, դրա բարոյական, հոգեվոր եւ այլ ուրեմն շեշտադրումներ։ Հետաքրքիր անդրադարձ է ժամանակին կատարել թուրք մտավորականներից Թաներ Ակչամը, ով Թուրքիայում չի ապրում, գործում է, եթե չեմ սխալվում, Միացյալ Նահանգներում, իր հայկական հարցը եւ թուրքական ազգային եսը գրքում նշում է, որ Թուրքիան չի կարող ճանաչել, ներկայիս Թուրքիան չի կարող ճանաչել ցեղասպանությունը, որովհետեւ այդ դեպքում ստիպված է լինելու հրաժարվել այն հենասյուներից գաղափարական, որի վրա կառուցված է այս երկիրը, Քեմալական Թուրքիան։ Եվ արդյոք թուրքական ղեկավարության ներկայիս վախը այս միջազգային ճանաչման եւ դատապարտման գործընթացից ավելի շատ ներքին լսարանում տրամադրությունների փոփոխմանը չի ուղղված։ Գիտեք, Թաներ Ակչամի մյուս տեսակետն էլ կարելի է այստեղ մեջ բերել, որ Թուրքիա պետությունը ստեղծվել է հայկական արյան եւ հայկական ունեցվածքի վրա եւ հարցի ճանաչումը բերելու է անմիջապես նաեւ ֆինանսական նյութական խնդրի եւ սասանելու է թուրքական ինքնության հիմքերը։ Եվ տեսեք, Թուրքիայում որովհետեւ հենց դա էր նշում իր գրքում, որ եթե ճանաչվում է ցեղասպանությունը, ստացվում է այն հերոսները, որոնց հիմքն է թուրքական հանրապետության, հանցագործներ են։ Իսկ դա ներկայիս Թուրքիայի ղեկավարությունը իրեն առայժմ գոնե հիմա թույլ տալ չի կարող։ Նայեք, Թուրքիայում քաղաքական մի մտածողություն է ձևավորվել, որը 90 տարուց ավելի նույն կերպ շարունակվում է։ Փոխվել են տարբեր կուսակցություններ, տարբեր գաղափարախոսության կրող ուժեր են եկել իշխանության, սակայն հայոց ցեղասպանության խնդրի նկատմամբ մոտեցումը չի փոխվել, այսինքն բոլոր իշխանություններն էլ ըստ էության հանցակից են լռության, ուրացման քաղաքականության մեջ, քանի որ հստակ գիտեն, որ ուրացումը, այսինքն հարցի ընդունումը առաջ է բերելու մի քանի խնդիրներ, բայց առաջին հերթին նաև վտանգելու է իրոք թուրքական պետության գաղափարախոսական հիմքերը։ Զուտ միայն այսպես մակերեսային պատկերացնենք, որ Թուրքիայում 90 տարուց ավել սերունդներ են դաստիարակվել այն դասագրքերով, որտեղ նշված է, որ ցեղասպանություն չի եղել։ Այսինքն սրանով Թուրքիան ընդունել է, որ 90 տարի խաբել է իր աշակերտներին, դրանով ստեղծելով մի հասարակություն, որը հիմա այսպես ասած ներծծված է այդ շղթողականությամբ եւ բազմաթիվ բայց որը միևնույն ժամանակ այսօր համացանցի նկատմամբ այսպես բաց ռեսուրսների նկատմամբ հասանելիություն ունի եւ կարողանում է ճանաչել իրականությունը։ Գոնե մի հատված, մտավոր հատված, որ ցանկանում է իմանալ ինչ է տեղի ունեցել, ունի գրականություն հասանելի համացանցային, որով կարդում է եւ ինքը իր համար այսպես եզրահանգումներ անում է։ Այո, միևնույն պարոն Մելքոնյան, շատ հետաքրքիր է, օրինակ թուրքական ղեկավարությունը փորձեց շեղել հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցից միջոցառումների այսպես համաշխարհային ուշադրության կենտրոնից շեղել 24-ը եւ Գալիպոլիում թուրքական զորքերի հաղթանակը 15 թվականին տոնել որպես պետական մակարդակով, փորձել հրավիրել տարբեր երկրների ղեկավարների, առաջնորդների, այն ինչ վիճակում է։ Իրադրությունը ուր կտանի, կարող է արդյոք շեղել այս գործընթացից։ Վստահ եմ, որ արդեն իսկ չի կարող շեղել, քանի որ սկսած երկու զուգահեռ գործընթացները, այսինքն հայոց ցեղասպանության 100-ամյակը եւ ապրիլի 24-ին Երևանում ոգեկոչումը եւ Գալիպոլիում հնարած, այսպես ասած, հաղթանակի 100-ամյակի ոգեկոչումը կամ հիշատակումը ցույց տվեցին, որ
քաղաքակիրթ աշխարհի կամ գիտակից աշխարհի մեծագույն մասը չի տրվում թուրքական այդ կեղծ քարոզչությանը եւ սադրանքներին։ Սկզբից թուրքական իշխանությունները հայտարարել են, որ հրավիրելու են 102 երկրի ներկայացուցիչների, հետագայում այդ թիվը իջավ մինչև 70 եւ այսօր թուրքական քարոզչամեքենան կարող է ուղղակի միայն հպարտանալ 1-2 ազդեցիկ դեմքերով կամ կիսա ազդեցիկ դեմքերով, որոնք հայտարարել են իրենց մասնակցության մասին եւ որոնց մասնակցությունը ըստ էության սպասելի էր։ Դա Մեծ Բրիտանիան է իդեմս արքայազն Չարլզի, մի քանի այսպես երկրների Անգլիային դաշնակից երկրների վարչապետներ եւ այլն։ Եվ եթե չհաշվենք, որ եթե Թուրքիան պետք է հպարտանա Սոմալիի կամ այլ երկրների Բայց խորհուրդը ո՞րն է Գալիպոլի, չէ՞ որ թուրքական բանակը ըստ էության հաղթել է ճակատամարտում, բայց պարտվել է պատերազմում եւ մեծ հաշվով այդ ճակատամարտը վերագրել որպես թուրքական բանակի մեծագույն հաղթանակ, այսպես փաստարկները չի համապատասխանում։ Գիտեք, առաջին հերթին Գալիպոլին այսպես ուռճացվել է, քանի որ դա Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի, այսինքն Թուրքիայի հիմնադրի առաջին ռազմական հաջողությունն էր։ Շեշտենք նաև, որ գերմանական Ֆոլիմա ֆոն Զանդերսի այսպես անմիջական խորհրդակցության միջոցով է դա եղել։ Այո, միանշանակ թուրքական օսմանյան ռազմական միտքը չէր հերիքում, միանշանակ չէր, ուղղակի Մուստաֆա Քեմալը այդ ճակատամարտից հետո ավելի ճանաչում բերեց եւ հետագայում Թուրքիայի Հանրապետությունում արդեն որտեղ անձի պաշտամունքը Մուստաֆա Քեմալի պաշտամունքը դարձավ պետական այսպես քաղաքականության բաղկացուցիչ, բնական է, որ Քեմալի հետ կապված ամեն ինչ ֆետիշացվում էր, այդ թվում եւ Գալիպոլի ճակատամարտը։ Այնպես որ կարծում եմ այս հարցի պատասխանը ավելի շատ թուրքական այսպես քարոզչության մեջ պետք է փնտրել եւ կապել Մուստաֆա Քեմալի անձի հետ, քան թե ինչպես դուք իրավացի նկատեցիք պատերազմի ընդհանուր ելք է։ Ճիշտ է, այդ ճակատամարտը ունեցել է կարևոր ստրատեգիական նշանակություն, բայց ամենայն դեպս պատերազմի ելքը ի վերջո չի կարողացել որոշել։ Ի վերջո ռազմական տեսաբաններն ասում են, որ պատերազմը դա ճակատամարտերի քանակում տարած հաղթանակն է եւ վերջնահաշիվն է, այլ ոչ թե մի ճակատամարտում։ Մի շատ կարևոր հարցի անդրադառնանք, պարոն Մելքոնյան։ Ըստ էության ցեղասպանության 100-ամյա տարելիցի համահայկական հռչակագրի մասին հասարակական այսպես շատ մեծ արձագանքներ չեղան, բայց ինքը բացառիկ նշանակություն ունեցող երևույթ է։ Ինչպես կմեկնաբանեք իր բացառիկությունը որպես մասնագետ, որ ուսումնասիրել է այս ամբողջ գործընթացը։ Իրոք համահայկական հռչակագիրը իրոք հետարքիր եւ բացառիկ է, ես կիսում եմ ձեր կարծիքը մի քանի առումներով։ Առաջին հերթին, որ իրոք դրանում ամփոփվել են եւ ամրագրվել է այն հիմքը, որը կարելի է կոչել համահայկական։ Տեսեք, շատ քիչ մենք փաստաթղթեր ունենք, որտեղ հայ ժողովրդի միասնականությունը ապացուցող անհերքելի փաստեր կան, երկու վեհափառներ, տարբեր դավանանքների ուրեմն հետևորդների ղեկավարներ, երկու հանրապետությունների ղեկավարներ, նախագահներ, ուրեմն տարբեր կուսակցությունների լիդերներ, սփյուռքան տարբեր կառույցների ղեկավարներ եւ այդ ամբողջը ոչ միայն ուրեմն փաստաթղթակ, այլև վիզուալ ծիծեռնակաբերդում այդ հետարքիր արարության ժամանակ, որը ապահովում էր երևի թե 100 տարվա ընթացքում առաջին նման մոտեցումը, որ հայ ժողովուրդը միասնական է եւ այստեղ առաջի անգամ է, որ մեծ պոետի երևի թե խոսքերը Չարենցի հայ ժողովուրդ քո ուժը, քո փրկությունը քո հավաքական ուժի մեջ է, այստեղ դա նաեւ ակնհայտ երևում է։ Եվ մյուս կետը այն է, որ հռչակագիրը նախ ամրագրում է այն, ինչ որ անցել ենք այս 100 տարվա ընթացքում, բայց դրանով չի սահմանափակվում եւ հետարքիր մի ուղերձ է նաեւ հաջորդ սերունդներին։ Հռչակագրում կան նաեւ հետարքիր իրավական անդրադարձներ, իրավական դիտարկումներ եւ այս առումով ցեղասպանության 100-ամյակի համատեքստում իրոք համահայկական հռչակագիրը մի կարևոր հանգրվան է, որը այս պահին միգուցե այս թոհուբոհի մեջ այդքան չի արժևորվում, բայց վստահ եմ, որ շատ շուտով եւ պատմաբանները, եւ քաղաքագետները, եւ հետագայի ուսումնասիրողները այս համահայկական հռչակագրին տալու են իր արժանի գնահատականը։ Պարոն Մելքոնյան, ըստ էության
միայն առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը քննադատեց կամ հակափաստարկներ ներկայացրեց, իր դիրքորոշումը ներկայացրեց։ Ես գիտեմ, որ դուք հանդես եկաք հոդվածաշարով առաջին նախագահի ներկայացրած փաստարկներին դեմ ձեր տեսակետներով, բայց բանավեճ ըստ էության չծավալվեց։ Այ որն էր խնդիրը, ինչ էր Լևոն Տեր-Պետրոսյանը հիմնական, այսպես, փաստարկները որ ուղղությամբ էր տանում, որ ձեզ այդքան էլ դուր չէր եկել։ Ես նախ ինձ հետաքրքիր էր առաջին նախագահի դիրքորոշումը եւ ձևի առումով բավական հետաքրքիր էր, որ առաջին նախագահը անդրադառնում է այս խնդրին, բայց այնտեղ տարբեր կետեր կային, որոնք մասնագիտական առումով ինձ համար անընկալելի էին եւ անընդունելի էին եւ չէին դիմանում քննադատության, երբ որ այդ ամենը դիտարկում էինք կոնկրետ թուրքիական իրականության համատեքստում։ Առաջին նախագահի կարծեմ առաջի դիտարկումը վերաբերում էր հենց հարցի համահայկականությանը, թե արդյոք կարելի է կոչել համահայկական եւ առաջարկվում էր մի լուծում, թե պետք է արվի համահայկական հանրաքվե, որի դեպքում նոր կարող ենք ասել համահայկական, սա կարծում փոքր այլ ժանրից է, այսինքն դեմագոգիայի ժանրից է այս խնդիրը։ Երկրորդը, որ հայոց ցեղասպանության հարցը մենք չպետք է դարձնենք մեր արտաքին քաղաքականության առաջնահերթություն եւ այդ մասին մենք բազմիցս հայտարարել ենք, որ պատրաստ ենք Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատել առանց նախապայմանների, բայց ամենամտահոգիչ կետերից էր այն, որ առաջին նախագահը կոչ էր անում, որ մենք Թուրքիայից չպահանջենք ճանաչել ցեղասպանությունը եւ ավելին առերեսվել իր պատմության հետ։ Ախր Թուրքիայի առերեսումը իր պատմության հետ ոչ միայն ենթադրում է հայոց ցեղասպանությունը, այլ ենթադրում է մի ամբողջ սպեկտր հարցերի, որի հետ չառերեսվելը, որոնք չվերարժևորելը հանգեցնելու է նրան, որ մենք շարունակելու ենք ունենալ մի հարևան, որը հեռու է համաշխարհային տարբեր հավելեմ, որ դա առաջինը երևի թե տարածաշրջանային անվտանգության հետ է կապված, որովհետև եթե մի երկիր չի ընդունում, որ կատարել է հանցագործություն, մարդկության դեմ իրագործել է, հայրենազրկել է մի ողջ ժողովրդի եւ շարունակում է այդպես ապրել, շատ մեծ վտանգ կա, որ նորից կկրկնի, որովհետև դրա համար դա չի ճանաչել ու չի պատժվել։ Իհարկե։ Այն մի խնդիր էլ կա, որ մենք փաստորեն հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հետամուտ պետություն ենք, որը ի դեպ չի էլ հերքում առաջին նախագահը, բայց այդ դեպքում ինչպես մենք կարող ենք ամբողջ աշխարհից պահանջել ընդունել ցեղասպանությունը, իսկ բուն հանցագործից չպահանջել։ Բացի այդ կան միջազգային տարբեր կոնվենցիաներ։ Ամենակարևոր ըստ էության միջազգային ճանաչման եւ դատապարտման, ինչքանով ես եմ ընկալում, այս process-ը միտված է նրան, որպեսզի ճնշում լինի որոշակի Թուրքիայի իշխանության վրա եւ այդ ամբողջ թոհուբոհը ազդի նաեւ Թուրքիայի հասարակական կարծիքի վրա։ Մարդիկ սկսեն այդ չիմացության տիրույթից դուրս գալ, կարդալ, ծանոթանալ, առերեսվել սեփական պատմության հետ, ինչից վախենում է ժամանակակից Թուրքիան եւ չպահանջել Թուրքիայից արդյոք դա տրամաբանական է։ Ես կարծում եմ, որ բացատրություն այնտեղ դժվար է գտնել, չպահանջել Թուրքիայից։ Այսօր Թուրքիայում հենց Թուրքիայում է այդ հարցը բարձրացել, որ պետք է ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Այսօր Թուրքիայի խորհրդարանում քրդական կուսակցությունը առաջարկել է մի օրինագիծ, որը հիմա էլ օրակարգում է, որով պետք է Թուրքիայի նախագահը ներողություն խնդրի մի շարք հանցագործությունների համար, այդ թվում է հայոց ցեղասպանության եւ առերեսվի իր պատմության հետ։ Բացի այդ, իր պատմության հետ չառերեսվել, օրինակ առաջին նախագահը այնտեղ ասում էր, որ փոխհատուցում մենք չպետք է պահանջատեր լինենք, պահանջատիրությունից պետք է հրաժարվենք, բայց անհատական փոխհատուցում կարող է լինել, բայց այստեղ երկու կարևոր դիտարկում ունեմ։ Մենք պահանջատիրությունը թեկուզ այս պահին, եթե շատ իրատեսական էլ չէ քաղաքական առումով, մենք չենք կարող մեր եւ մեր հաջորդ սերունդների առնվազն գաղափարախոսական դաշտից այդ պահանջատիրությունը հանել եւ մեր բախտակի ժողովուրդը հрьяաները 2000 տարի կամ ավել հասեցին գալ տարի Երուսաղեմում այդ լոզունգը կրկնեցին եւ ի վերջո եկան։ Հիմա ինչքանով է ճիշտ այդ գաղափարախոսական հիմքը հանել եւ հրաժարվել պահանջատիրությունից գոնե այդ առումով։ Եվ մյուսը, որ եթե ուրեմն անհատական փոխհատուցումների մասին է խոսքը, ապա Թուրքիայում այնպիսի օրենքներ են ընդունված, որոնք բացառում են նաև անհատական փոխհատուցումներ, այսինքն եթե ցեղասպանության զոհի կամ ժառանգ է եւ ունի նույնիսկ փաստաթուղթ
որը ապացուցում Իսկ է իր մարդու իրավունքների եվրոպական դատարանը արդյոք այստեղ չի կարող ունենալ գործառույթ։ իհարկե կարող է ունենալ, բայց միայն այն դեպքում, երբ որ սպառվեն Թուրքիայում բոլոր իրավական Դուք օղակները։ նշեցիք, որ իրավական խողովակները այնպես է կառուցված, որ հնարավոր չէ խնդիրը լուծել ազգային օրենսդրական Համենայն դաշտում։ դեպս միջազգային իրավունքը ասում է, որ պետք է տվյալ երկրում սպառել, այսինքն պետք է դիմել, սպառել մեթոդները իրավական եւ տեղափոխել եվրոպական դատարան։ Եվ եթե այդ հարցը իրոք սկսվի, ապա Թուրքիայում այնպիսի օրենքներ կան, որոնց սահմանադրականությունը ուղղակի վիճարկելի է հենց մարդու իրավունքների եվրոպական դատարանի շրջանակներում, քանի որ օրինակ ամենապրիմիտիվ օրինակը բերեմ, որ ես այդ իմ հոդվածում դրել եմ։ Այսօր Թուրքիայում որևէ մեկը, որի նախնին 1914-ից 24 թվականների ընթացքում ըստ թուրքական ձևակերպման լքել է երկիրը, իսկ իրականում թուրքերը նշում են փախստական կամ արտաքսված հայերը, նրանց ծերունդներին իրավունք չկա տրամադրել կադաստրային փաստաթղթեր եւ հիմքեր։ Եվ դա օրենքով է, սահմանադրական դատարանի օրենքով է։ Եվ անգամ երբ որ թվայնացվում էր Թուրքիայի կադաստրի արխիվը, հայերին պատկանող գույքերի փաստաթղթերը չթվայնացվեց եւ չտեղադրվեց համացանցում, քանի որ Թուրքիայի ազգային անվտանգության խորհուրդը 2005 թվականին, ընդամենը 10 տարի առաջ հայտարարեց, որ դա հակասում է Թուրքիայի պետական շահերին եւ անվտանգությանը։ Այսինքն, եթե այս խնդիրների հետ Թուրքիան չար երեսվի, ինչը որ առաջին նախագահը Սեոս Սպիտակի վրա գրում է, մենք չպետք է պահանջենք, որ Թուրքիան առ երեսվի իր պատմության հետ, ապա այս խնդիրները մենք կոչ ենք անում շարունակեն մնան նույն ուրեմն ծիրում։ Բացի այդ, Թուրքիան ստորագրել է տարատեսակ կոնվենցիաների տակ, ունի եւ առաջին նախագահը, պարտավորություններ։ այո, նշում է, որ ցեղասպանության դատապարտումը եւ ճանաչումը պետք է լինի միջազգային այդ կոնվենցիաների մարդու իրավունքների եւ այլնի համատեքստում։ Ուստի Թուրքիան նույնպես պարտավոր է։ Մենք չենք կարող ասել, որ Թուրքիան չի ստորագրել։ Թուրքիան էլ է ստորագրել այդ պարտավորությունները եւ պետք է դրանց հետևի։ Եվ նաեւ մի մտահոգիչ խնդիր էլ կար կապված նրա հետ, որ մենք կարծում ենք, որ հայ-թուրքական հարաբերությունները կապ չունեն Արցախյան խնդրի հետ եւ դե յուրե էլ կարծեմ թե այդպես է։ Դա միշտ այդպես է եղել։ Հայկական դիվանագիտությունը մշտապես պնդել է, որ կապ չունի թուրքական Արցախյան հիմնախնդիրը հայ-թուրքական հարաբերությունների հետ։ Թուրքիան եւ Ադրբեջանը միշտ փորձել են խնդիրը կապել միահյուսել այս խնդիրը։ Եվ առաջին նախագահի առաջարկած այդ ուղերձում կար, որ մենք գիտենք, որ հայ-թուրքական հարաբերությունները կապված են Ղարաբաղյան խնդրի հետ, ուստի դրանց լուծումը կարծում թե տեսնում ենք Նոնսենս չեք տեսնում։ Իհարկե, այսինքն մենք հերքում ենք այն ամբողջ ճանապարհը, որ մեր դիվանագիտությունը անցել եւ ամենաառաջինը մենք հակասում ենք միջազգային ստանդարտներին, ինչը նշանակում եղբայր պետություն, որը Թուրքիան է ասում։ Արդյոք մենք բակում ենք եւ առաջնորդվում ենք բակային տրամաբանությամբ։ Եղբայր պետությունը չեմ կարծում, որ միջազգային որևէ ինչ-որ ստանդարտով ընդունված է։ Կա իրավապայմանագրային բազա, որով սահմանվում է դաշնակցային հարաբերությունները, բարիդրացիական հարաբերություն, ընդհանրապես սահմանվում է հարաբերությունների բնույթը, բայց եղբայր եզրույթը օգտագործել եւ նաեւ մտահոգիչ էր պատմաբանների հետ կապված խնդիրը, որ իբրև թե պետք է լինի հայ-թուրքական պատմաբանների հանձնաժողով եւ առաջին նախագահը նշում է, որ այդ հանձնաժողովը անթույլատրել է, քանի որ այնտեղ կրքերը կբորբոքվեն եւ դա չի նպաստի հայ-թուրքական երկխոսությանը, բայց մինչդեռ այդ հանձնաժողովը նախ չկա եւ չի էլ կարող լինել եւ երկրորդ այդ հանձնաժողովը անընդունելի է առաջերտին նրանով, որ չի կարող քննարկվել հայոց ցեղասպանության փաստի իրողությունը, այլ ոչ թե դա նախագահ Սերժ կվնասի։ Սարգսյանը այդ հարցին պատասխանել է իր ելույթում Դերձորում, Դերձորի հայկական եկեղեցում այդ հանձնաժողովի հետ կապված իր գնահատականը տվել է եւ սա ըստ էության քաղաքական մանիպուլյացիաների շարքից կարող է դիտարկվել, եթե անընդհատ մենք խոսենք այդ պատմաբանների չեղած հանձնաժողովի մասին կամ դրա գոյության իրավունքի կամ այլ խնդիրների մասին։ Մի հարց ինձ հետաքրքրեց, որպես մասնագետ, ինչ եք կարծում, ինչն է առաջին նախագահի հիմնական մոտիվացիան, որ որոշեց նման քայլի դիմել եւ հանդես գալ նման այսպես փաստարկներով։ Ես կարծում եմ հետեւյալ տեսակետն ունեմ, որ երբ որ ընթերցեցի առաջին նախագահի հոդվածները, նախ եւ առաջ այն տպավորությունը ստացա, որ իր նախկին դիրքորոշումները 90-ականներին գրեթե չփոխված կամ մի փոքր այլ ձևակերպումներով երբեմն ծայրահեղական դարձած, օրինակ պահանջատիրության դեմ այդ ակնհայտ ուրեմն հակակրանքը, եթե կարելի ասել, այլ ձևակերպումներով դրված էր
այդ փաստաթղթում եւ երևի թե նաեւ հաշվի առնելով այն, որ Լևոն Տեր-Պետրոսյանը մասնագիտությամբ արևելագետ է եւ հայ-թուրքական հարաբերությունների մասին այլ հոդվածներ եւ նույնիսկ գրքույկ էլ ունի, եւ թե իր պարտն է համարել անդրադառնալ այս խնդիրներին ու նաեւ ես դրական եմ մոտենում, որ առաջին նախագահը նշեց, որ պատրաստ է լսել քննադատություններ, դիտարկումներ։ Դուք քննադատեցիք։ Ես հանդես եմ եկել որպես մասնագետ եւ իմ դիտարկումներն եմ արել։ Ներկայացրել եք, դա արել եք հրապարակային, հավանաբար ակնկալելով հրապարակային բանավեճ։ Ստացվեց բանավեճ։ Ես դեռևս ուրեմն հակա ինչ որ թեզեր չեմ լսել կամ չեմ կարդացել, ինձ ամենայն դեպս հայտնի չեն։ Եթե կլինի մասնագիտական եւ քաղաքակիրթ բանավեճ կամ քննարկում այդ հարցի շուրջ, իհարկե շատ ուրախ կլինեմ, քանի որ այդ խնդիրը, ինչպես նաեւ առաջին նախագահն է նշում, համազգային, համաժողովրդական նշանակություն ունեցող խնդիր է եւ պետք է դա, այսպես ասած, պահել առաջին հետաքրքրության աստիճան։ Նաեւ այնտեղ կա ուղղակի փաստական ոչ ճշգրիտ տվյալներ, մասնավորապես մի քանիսը նման նկատել եմ, առաջինը այն էր, որ առաջին նախագահը կոչ էր անում, որպեսզի մենք դիմեինք Եվրամիությանը, Հայաստանը կոչով դիմեր Եվրամիությանը, ասելով, որ խնդրում ենք բառացիորեն, պետք չէ Հայոց ցեղասպանության փաստը ընդունել որպես նախապայման Թուրքիայի Եվրամիությանը անդամակցության։ Բայց նման պահանջ ցավոք թե բարեբախտաբար երբեք Եվրամիությունը օֆիցիալ չի ներկայացրել Թուրքիային։ Կարող է առանձին եվրոպաշտոնյաներ հայտարարել են կամ իրենց հարցազրույցներում միգուցե նման կարծիք են հայտնել, բայց օֆիցիալ որևէ բան չկա եւ պահանջել Եվրամիությունից մի բան, որը նա չի դրել Թուրքիայի առջեւ որպես նախապայման, կարծում եմ ճիշտ չէ։ Այսինքն նմանատիպ նաև ձևակերպումներ կային ոչ ճշգրիտ, երկրի Թուրքիայի որոշ իրողությունները անտեսող կամ չիմացող, որոնք նույնպես այդ ուղերձին եւ այդ հոդվածներին տվել են մի փոքր ոչ այսպես շատ adekvat բնույթ։ Պարոն Մելքոնյան, այնուամենայնիվ 100-րդ տարելիցից ապրիլի 24-ից հետո ինչ եք կարծում, ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը կշարունակվի իր այս ակտիվ փուլը։ Ես կարծում եմ, որ մենք հասել ենք բավական լուրջ հանգրվանի եւ այն ձեռքբերումները, որ մենք հիմա էլ ունենում ենք, ամեն օր կարող եմ ասել, ունենում ենք եւ միջազգային քաղաքական ասպարեզում եւ հասարակական եւ գիտական, այն հարցը, այս հարցը Հայոց ցեղասպանության եւ նրա միջազգային ճանաչման հարցը իրոք տեղափոխում են որակական այլ մակարդակ եւ այն լուրջ պայքարը, որ մենք մղել ենք մինչ այս ցեղասպանության հարցի ճանաչման ուղղությամբ, ես կարծում եմ, որ սրանից հետո շատ ավելի հեշտ է լինելու, քանի որ հայոց ցեղասպանությունը դառնում է համաշխարհային մասշտաբով ընդունելի եւ անվիճելի ու անվիճարկելի մի իրողություն Թուրքիայում։ Ես հույս ունեմ, որ նախ վստահ եմ, որ թուրքական հասարակության մեջ անպայման փոփոխություններ կլինեն։ Դուք դինամիկա տեսնում եք։ Ես տեսնում եմ այս պահին մի փոքր կաշկանդվածություն թուրքական հասարակության մեջ, հարված ի վերջո, ապտակ ամեն օր տարբեր ոլորտներում ստացվող, բայց միևնույն ժամանակ այդ ամենից հետո թուրքական հասարակության մեջ ձեր նշած այդ գիտակից հատվածում գալիս է մի փուլ, երբ մարդիկ սկսում են իրոք ծանոթանալ այլընտրանքային գրականությանը, փորձում են իրոք առերեսվել իրենց պատմության հետ եւ երբ որ առերեսվում են, փաստը հայոց ցեղասպանության իրողության ի հայտ է գալիս։ Ես վստահ եմ, որ թուրքական հասարակության մեջ այդ շերտը ավելանալու է։ Եվ ես հույս ունեմ, որ թուրքական քաղաքական վերլուծության կամ քաղաքական մտածողության մեջ գոնե կսկսեն կառուցողական ինչ որ արկայծումներ նկատվել եւ գոնե կսկսեն գիտակցել, օրինակ Դավութ Օղլուի պես միջազգային կլասի վերլուծաբանը ի վերջո պետք է գիտակցի, որ այս քաղաքականությունը իրենց տարել է փակուղի եւ իրենք գտնվում են խորը փակուղու մեջ։ Դա պարոն Մելքոնյան, մարդը, գիտակից մարդը, մտավորական մարդը սկսեց մտածել այս ուղղությամբ։ Թուրքական իշխանությունը խոսում է արխիվների մասին, որ պատրաստ է բացել թուրքական օսմանյան արխիվները։ Դուք որպես մասնագետ, որ զբաղվել եք այս խնդիրներով, թուրքական արխիվները իրոք կան եւ փակ են եւ իրենք պարտավորվում են բացել, այնտեղ կա ինչ որ բան, թե վաղուց զտված է։ Գիտեք, երբ որ ես լսում եմ Դավութ Օղլուի եւ հատկապես Էրդողանի ելույթները, անկեղծորեն տեսնում եմ այն ճգնաժամը, որ ունեն այդ մարդիկ
հիմք ունե քաղաքական հայտարարություններ կամ ռետորաբանության համար որոշակի գոնե տրամաբանական հիմք ապահովելու հարցում եւ տասնամյակներով այդ թուրքական ռետորաբանությունը չի փոխվում ու այդ ռետորաբանության մի կարևոր մասն է արխիվների հարցը, որը չարչրկված հարց է, բայց որը որևէ կապ չունի իրականության հետ։ Այնինչ հայտարարում է Էրդողանը ամբողջ իլուր ամբողջ աշխարհի, դա ուղղակի շարքային ստախոսի պահվածք է, քանի որ թուրքական արխիվ ասված, իհարկե թուրքական արխիվները ընդհանրապես գլոբալ առումով բաց են, բայց կոնկրետ գործեր կան եւ կոնկրետ ֆոնդեր ու արխիվներ կան, որոնք փակ են հենց թուրք ուսումնասիրողների առջև եւ Էրդողանի ամեն փակ են թե գոյություն ունեն իրենք։ Հուսով եմ, որ գոյություն ունեն, բայց փակ են եւ ամեն անգամ Էրդողանի այս հայտարարությունը առաջացնում է հենց թուրք վերլուծաբանների հակազդեցության։ Ձեր նշած նույն Թաներ Ակչամը, թուրք այլ վերլուծաբաններ, Սելիմ Դերինգիլը, պատմական Այհան Ակթարը եւ այլն հանդես եկան կոնկրետ հարցով, որ փակ է թուրքական ռազմական արխիվի գլխավոր շտաբին պատկանող ֆոնդերը, կոնկրետ իրականացնող ուղղակի, որտեղ պահվում են բազմաթիվ նյութեր։ Փակ են կադաստրային արխիվները, ինչպես նոր խոսեցինք, եւ փակ են որոշակի այլ արխիվներ, բայց ընդհանուր առմամբ Օսմանյան արխիվը, հանրապետության արխիվը բաց է, ինչպես ցանկացած երկրում բաց են արխիվները ուսումնասիրողների առջև։ Եվ չարչրկել այս հարցը եւ խոսել, որ իրականում Թուրքիայում արխիվները բաց են, դա ուղղակի բացահայտ կեղծիք է եւ բացահայտ դեմագոգիա է։ Հայոց ցեղասպանությանը վերաբերող կոնկրետ արխիվների մեծ մասը փակ է, իսկ մի մասն էլ, ինչպես դուք նկատում եք, թուրքական տարբեր ժամանակաշրջանում հեղաշրջումների եւ այլնի ժամանակ թուրքական տարբեր իշխանությունների կողմից զտվել են եւ ամենաառաջինը զտվել են երիտթուրքերի կողմից փախնելուց առաջ ոչնչացնելով այդ արխիվները։ Այնպես որ կարծում եմ սա թուրքական հռետորաբանության ստանդարտ, բայց մաշված ու անարդյունավետ մեթոդներից մեկն է, որը հավատ չի ներշնչում անգամ Թուրքիայում թուրք պատմաբաններին։ Պարոն Մելքոնյան, ես թուրքագետ չեմ, բայց ինչքան հետևում եմ process-ին, Թուրքիան ինձ հետաքրքիր երկիր է։ Ըստ էության քաղաքական հիմնական բանավեճը կամ որը վերածվել է արդեն ոխերիմ թշնամանքի, դա Էրդողան-Գյուլեն այս բանավեճն է, հա, հերթական, որը դրսևորվում է նաև որոշակի քաղաքական գործողություններով, ձերբակալություններով, շինծու գործերով կամ ոչ շինծու։ Ամեն դեպքում վերջերս հրապարակվեց մի փաստաթուղթ, որ Գյուլենը 1965 թվականին, եթե չեմ սխալվում, մի նամակ է հղել Պոլսու հայոց պատրիարքին, որտեղ իրադարձությունները 15 թվականին նշում էր որպես ցեղասպանություն։ Չեմ կարծում, որ նման իրավիճակում այդ նամակի հայտ գալը պատահականություն էր։ Ամեն դեպքում հնարավոր է, որ Էրդողան-Գյուլեն բանավեճը նաև որոշակի ֆոկուսացվի հայոց ցեղասպանության խնդրի վրա եւ այս ճանապարհով Թուրքիայի հասարակությունում ավելի ակտիվանա ցեղասպանության մասին խոսակցությունը, ճանաչումը, ի վերջո ճշմարտության վերհանումը։ Գիտեք, շատ խորքային հարց եք բարձրացնում ու շատ հետաքրքիր է դիտարկել, որ Թուրքիայում ամեն անգամ ներքաղաքական լարվածությունը, տարբեր ուժերի բախումները երբեմն առաջ են բերում հայոց ցեղասպանության խնդրի շուրջ ակտիվացում, սկանդալային բացահայտումներ, նույնիսկ փաստաթղթերի վերհանում։ Դա այդպես էր, այդ երևույթը սկսած 1930-ականներից Թուրքիայում շարունակվում է մինչև մեր օրերը։ Եվ մյուս խնդիրը այն է, որ տարբեր ուժեր իրար դեմ հակա-PR անելու համար օգտագործում են հայկական խաղաքարտը, քանի որ Թուրքիայում հասարակական ընկալումներում հայը կամ Հայաստանի կամ հայության հետ կապված խնդիրները բացասական քողի տակ են ներկայացվում եւ բնական է բարդույթի խնդիր կա։ Իհարկե, բարդույթի խնդիր կա եւ երբ որ դու օրինակ ընտրություններից առաջ ներկայացնում ես, որ մեկը մի քաղաքական ուժ ավելի պրոհայկական դիրքորոշում ունի կամ ավելի մեղմ կամ նրա անդամներից մեկը ունի հայկական ծագում, ապա անմիջապես նա կորցնում է ահռելի քվեներ, ընտրազանգված։ Սա շարքային դասական մեկը մյուսին վիրավորելու, մեկը մյուսին այսպես բանսարկելու հետ կապված կարող են ասել, չէ՞ որ արմատներում հայ կա, հայ արյուն կա, տատը հայ էր, հա, որ Գյումրի դեպքում նախագահին, որ նա ուղղակի դատի տվեց։ Եվ այս երևույթը ուրեմն բավականին հետաքրքիր է ու սկանդալային բացահայտումների տեղիք է տալիս։ Նաև ես ձեզ ասեմ, մեկ այլ սկանդալային
գործիչ Դողու Փերինչեկը, որ հիմա Շվեյցարիայի դեմ ուրեմն հանդես եկել հայտնի դատով, ուրեմն նրա հետ կապված եւս կան բավական հետաքրքիր դրվագներ 80-ականներին նրա դատավարության ժամանակ, երբ որ հերթական անգամ դատվում էր Թուրքիայում, իր պաշտպանական ճառում նա խոսել է հայոց ցեղասպանության մասին, ասելով, որ Աբդուլ Համիդը 19-րդ դարի վերջին եւ 20-րդ դարի սկզբին Թուրքիայի արևելյան շրջանները ներկեց հայ անմեղ հայերի արյունով, անելով առաջին հայ կոտորածը։ Եվ այսօր այդ նույն մարդը հերքում է հայոց ցեղասպանություն։ Այնպես որ կարծում եմ սա հետարքիր մի զարգացում է եւ նաեւ մի դիտարկում էլ անեմ, որ թուրքական մամուլը կամա թե ակամա մեծ տեղ տալով հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման եւ հենց տեկուզ նույն Հռոմի Պապի հայտարարությանը զարգացնում է հասարակության մեջ դիսկուրսը շարունակում է եւ հասանելի է դարձնում։ Ճիշտ է, սկզբից առաջացնում է նացիոնալիստական տրամադրություններ, բայց ի վերջո այդ տրամադրություններում սկսում են նաեւ ի հայտ գալ ռացիոնալ հատիկներ։ Նկատելի է նաեւ, որ թուրքական ներիշխանական պայքարում ամեն մի կողմը ունենալով սեփական լրատվական ռեսուրսներ, այ հայկական հարցը մեկը մյուսի հանդեպ զենք կիրառելով նորից հայկական հարցը Թուրքիայում դարձնում է այսպես քննարկման բանավեճի առարկա եւ մարդիկ, ովքեր սկսում են տեղեկանալ իրականության մասին, տեսակարար կշիռը անդադ մեծանում է։ Իհարկե։ Եվ նաեւ նշեմ, որ այս ամենի մի հետարքիր դրսևորում կարող ենք ասել, որ մոտեցող խորհրդարանական ընտրություններում Թուրքիայի քաղաքական բոլոր ուժերն էլ ըստ էության իրենց ցուցակներում ընդգրկել են հայերի։ Ինչու՞։ Մի կողմից հակահայկական քարոզչություն է արվում, բայց մյուս կողմից նաև որպեսզի ցույց տան, թե իրենք ավելի տոլերանտ են եւ իրոք հեռու են նացիոնալիստական տրամադրություններից, փորձում են նաև այդ կերպ ցույց տալ։ Այսինքն հակասությունների մեջ են մի կողմից հակահայկականություն են քարոզում, մյուս կողմից իրենց ցուցակներում ընդգրկում են հայեր։ Այսինքն այդ պետությունը, այդ քաղաքական համակարգը իրոք լրջագույն կոմպլեքսների եւ ճգնաժամի մեջ է, որը ամեն ինչը բխում է այն կեղծիքից, որի հետևորդն ու շարունակողն են նրանք։ Շնորհակալություն պարոն Մելքոնյան մեր հրավերքը ընդունելու համար, հետաքրքիր զրույցի համար։ Հուսանք, որ թուրքական հասարակությունը մի օր իրոք կառերեսվի իր պատմության հետ։ Մեր օրակարգը այսօր սպառվեց, կհանդիպենք վաղը երեկոյան Արարատ հեռուստաընկերության եթերում։